Որոտանի առյուծը միշտ համարձակ ազնիվ, այսպիսին են հիշում որոտանցիները 19-ամյա Նարեկ Մկրչյանին։ Ռազմական գործողությունների ամենաթեժ կետում Թալիշում է զոհվել։ Որոտան համայնքի ղեկավարը պատմում է, մարտի ժամանակ հրամանատարը հետ նահանջելու հրաման է տվել, սակայն Նարեկը մինչև վերջ պայքարել է զոհվել հերոսաբար։ Նարեկը մինչև վերջ կռվել է իր կամանձի հետ միասին, իր տղաների հետ միասին։ Դաժե ես լսել եմ, որ ասել եմ պիտի հետ քաշվեք, ինքը հետ չքաշվել, ու կամանձի հետ միասին զոհվել են։ Հերոսի մահով չլքեց պոստը, չլքեց ընկերներին, ցուցվեց, որ մենք ով ենք, Չինոսի նովը, առաջինը ու ովը զինվորը, հայ զինվորը։ 19-ամյա պատանին ծառայության կեսն անցել էր, մշտապես աչքի էր ընկնում կարգապահությամբ, դիպուկահար էր։ Ուսուցչուհին պատմում է, որ նվիրվածությունը կազմակերպչական ջիղը Նարեկը դեռ դպրոցական տարիներից ուներ։ Ծրտացավ, արձագանքող, շատ աշխատասեր։ Այս վերջին տարիներին դպրոցի փայտը ինքը կազմակերպեց լրիվ ծերերին, ասում է, պիտի մենք անենք, ով պիտի մեր տունը ջերմացնի։ Իսկապես ցավալի է այսպիսի պայմաններում կորցնել մեր լավագույն և զինվորներին, և կամավորականներին, ու կարծում եմ պահնը, որ կարողանանք միջևեր չհասցնենք նրանց գործը ու անպայման հասնենք մեր նպատակին։ Ամբողջ գյուղն է սգում Նարեկի համար, սոքոթափորի մեջ հարազատներն են, ընկերները, մարզային համայնքային իշխանությունների ներկայացուցիչներ, զինված ուժերի սպաներ, զինվորներ։ Բոլորին ձերքան մեկնել, բոլորին հասել անեղտեղը, լենտեղը, ամեն ինչում, շատ լավ երեխա է եղել, մենք բոլորս, չգիտեմ, այդ ամբողջ գյուղ ինչ վիճակի մեջ է մտել երեխու կորստի համար։ Այսօր ամբողջ համայնքը ափսոսանքով եւ հպարտությամբ հողին հանձնեց հերոսին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հրամանով Նարեկ Մկրչյանը հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։